Արգելի հետևորդներ, ողջույն, այսօր որոշել եմ պատրաստել շատ հետաքրքիր ամառային դիետի կաղցան։ Գթալի միջոցով կհանենք լոլիկի միջի ջրալի հատվածը, այժմ կկտրենք լոլիկը այսպիսի կտորների, մենք այն իմա կավելացնենք համացմացունին, այժմ կտրատենք սխտորը, սխտորը պետք է կտրատենք շատ մանր, ավելացնենք սխտորը մնացած բաղադրիչներին, այժմ կտրատենք կանաչ հեղենը, ես վերցրել եմ համեմը, մաղադանոսը, դու կարող եք վերցնել ինչ կցանկանաք, կանաչին նույնպես կտրատում ենք մանր և ավելացնում ենք մնացած բաղադրիչներին. Այժմ ավելացնենք օրեգանոն և կավելացնենք ձեթ, այս ամենը խառնում ենք, ավելացնում ենք աղս ճաշակիով, ինչպես կցանկանա, շատ համեղ զովացուցիչ ամառային դիետի կաղցանը պատրաստ է, ես ձեզ խորհուրդ եմ տալիս անպայման պատրաստել այս աղցանը ամառվա շոգ օրերին, ձեր խաչիկներ, ես խնդրում եմ անպայման բաժանորդագրվել իմ ալիքին, հետևել իմ նոր տեսանյութերին, որոնք անկասկած կլինեն, դե ինչ, բարյախորժակ,